Chess puzzle. Chess puzzle. What? Իմ գալուց է շարժվում։ Մենք ստեղծել ենք մարդկանց շարժվում։ Լավ, ինչալից է։ Մենք հավաքվել ենք ցիվիլ ձերով, ձերնալու մեր քաղաքում չենք ուզեցի ճանապարհը, բայց ուրիշ ձևի շատի բախտ։ Այդ տիպում եք դրա։ Որովհետև մեր արձի ոչ մի տիպի, ոչ մի դրական լուծում չառաջարկեցի, չասեցի քու։ Գիտեք ինչ ասելի գյուղացիներ, մարդը դեսակը կա, ստիպենք մի տիպ փորձենք մի ձևի դեր արձը բարձրացնել, վերջը դենս վերնահայտանել կան էս արձը լուծեք։ Ոչ մի բան չարեցի։ Դուք ստիպեցի, որ մենք նախ իշխանավորների դրակի ծախսենք, ճիշտ է։ Մենք չենք ուզում ճանապարհ փակել, ինչ որ նախ դուք ուզում եք ճանապարհ փակել։ Ինչպե՞ս։ Դուք ուզում եք ճանապարհ փակել։ Չէ, դուք անհանգստ ուզում եք, գիտեք ինչի համար եմ ասում։ Գիտեք ինչի համար եմ ասում։ Չէ, գիտեք ինչի համար եմ ասում։ Որովհետև թեստը նստածներից շատ շատերի համար իմ ասածը ընդունելի է ու գոնը ընդբռնում ու մոտիկացա։ Գոնը ընդբռնում ու մոտիկացա, բայց ձեր պարագայում չէ, այնպես չէ։ Բայց մենք դրանք մարդկանց շարժվում դուքի մոտ է։ Բաղը չեն իսկ ավելի ուժեղ անգել։